Հիմա կարողություն անելու ժամանակա, չնամի մեր երկրումը։ Անհար մարե, Հայաստանի երրորդ նախագահը մեկ բառով այսպես է պատասխանում պնդումներին, թե պետք է կարողություն անել։ Կապիտուլյան կոչվածը գնում է միտինգներ անում, ամոթ, ամաչում եմ, իրաց փոխարեն ամաչում եմ, իսկ այդ սատանները ստեղ ընդեղ ընկած կարողություն են անում։ Ընտրությունը կարողություն է պահանջում, այլ ընտրանք չկա Սերժ Սարգսյանի համար կամ բայցեր։ Անենք, մենք էլ կանենք, բայց իմացեք, որ դա մեր սրտով չի, իմ երեսս չի բռնի, ես գնամ սուտ բան ասեմ, Վանեցյանի երեսը չի բռնի, գնա սուտ բան ասի, իսկ ինքը չի սատկում, ասում է, հպարտ են, հպարտ որ պարտվել ենք, և կարող ենք բաց աչքով նայել ձեզ։ Մարդկանց ինչի տեղա դրել։ Զարմանում է, թե զայրանում։ Սերժ Սարգսյանին թվացել է, որ կյանքի 67 տարում ամեն ինչ տեսել է։ Զարմանալու ունակություն առանձնապես չունի, լացելու ընդհանրապես, բայց էսի մեր տղեկն են։ Պարկերի մեջ պահվող զինվորների մասունքները։ Իսկ թվաց, որ արյունը սառեցին երակներում։ Բայց լավ մարդ են դրան։ Հրապա ոնց կարելի է, հայրենիքի համար զոհված, դրանք բոլորը հերոս տղաներ են, անկախ նրանից հերոսություն արել են, չեն արել, իրենք իրենց կյանքի ամենա կյանքը, ամենա թանկագին բանը տվել են այս երկրին, իսկ այս անասունները բերել են, լցրել են այդ մարդկանց սառնարան, սատանա չեն սրանք, բա ինչ է։ 30 տարի ադրբեջանցին ռիս չուներ մի բան անել, հիմա Հայաստանի տարածքից գերի է տանում։ Սերժ Սարգսյանը սա էլ է ամոթի խայտառակության պատճառ համարում, իսկ որ ավելի սարսափելի է, ոչինչ չի արվում գերիներին վերադարձնելու համար։ Իշխանավորը առանց ամաչելու, առանց սատկելու, ասում է, սև լճի 30%-ը գրավել են, ինչա, դրա համար պետք է կռիվ անենք, պետք է կրակենք։ Բանակը չի պարտվել, բանակին տարել են պարտության։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահը հորդորում է այս պարզ ճշմարտությունը չանտեսել ու մի բան էլ հիշել. Եթե դաշնակցի նման պահեին, Ռուսաստանի Դաշնությունը կշարունակեր ռազմատեխնիկական օժանդակություն ցուցաբերել։ Ինչու նախկինում դա պետք է անեին, հիմա ոչ։ Արփիս Քեսյան, Արման Մանուկյան, Հայլուր։